Մարդիկ, ձեզ շատ հավատացի, եղա ձեզ մոտ ու մտերիմ, տվի վերջին հատիկն էլ իմ դժվարությամբ հավաքածի, մարդիկ, ձեզ շատ հավատացի, թե քո սխապված հազար անգամ, ձեզ բացեցի մինչև անգամ խորհուրդն Աստծո առաքածի, մարդիկ, ձեզ շատ հավատացի, բայց ստերի այս սև դարում հավատացողն ինչ է շահում, շատ-շատ մի բախտ հալածվածի, թեկուզ բախտով հալածվածի, ես ինձ մանկապես եմ պահում, խաբեության այս աշխարում, մարդիկ, ձեզ շատ հավատացի։